Նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իրանն ԱՄՆ-ի օգնությամբ հեռացնում է ծովային բոլոր ականները։ Նրա խոսքով ԱՄՆ-ն կստանա Իրանի հարստացված ուրանը եւ դրա դիմաց որևէ գումար չի վճարի։ Ավելի վաղ մամուլում տեղեկություններ էին տարածվել, թե ԱՄՆ-ն հարստացված ուրանի դիմաց կապասառեցնի $20 միլիարդ իրանական ակտիվներ։ Իրանի արտգործնախարարությունից էլ հայտնել են, որ Թեհրանը դեմ է երկրից հարստացված ուրանի դուրսբերմանը։ Թրամփը նաև հայտնել է, որ արգելել է Իսրայելին ռմբակոծել Լիբանանը։ ԱՄՆ-ն առանձին կաշխատի Լիբանանի հետ կապված խնդրի լուծման ուղղությամբ։ Բացի այդ, ըստ Թրամփի, Իրանը համաձայնել է այլևս երբեք չփակել Հորմուզի նեղուցը։ Միևնույն ժամանակ նա նշել է, իրանական նավահանգիստների լիակատար շրջափակումը կշարունակվի մինչև պատերազմի ավարտի շուրջ գործարք չկնքվի։ ԱՄՆ կենտրոնական հրամանատարությունն էլ հայտնել է, որ ապրիլի 13-ին մեկնարկած շրջափակման ընթացքում զինված ուժերը 21 նավի ստիպել են հետ շրջվել եւ վերադառնալ Իրան։ Իր հերթին Իրանի խորհրդարանի խոսնակը հայտարարել է, Հորմուզի նեղուցը բաց չի մնա, եթե ԱՄՆ-ի կողմից իրանական նավահանգիստների շրջափակումը շարունակվի։ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆի խոսքով ԱՄՆ նախագահը 1 ժամում 7 պնդում է արել, որոնք բոլորը կեղծ են։ Նրանք չհաղթեցին պատերազմը եւ այս ստերով բանակցություններում նույնպես ոչ մի տեղ չեն հասնի, նշել է Պաշտոնյան։ Ավելի ուշ լրագրողների հետ զրույցում Թրամփը հայտարարել է, որ եթե մինչև ապրիլի 22-ը Իրանի հետ երկարաժամկետ համաձայնություն ձեռք չբերվի, ապա հրադադարը կարող է ավարտվել եւ ռմբակոծությունները կվերսկսվեն։ Միևնույն ժամանակ Իսլամաբադում անվտանգության լրացուցիչ միջոցառումներ են ձեռնարկվում ԱՄՆ-ի եւ Իրանի միջև բանակցությունների հաջորդ փուլին ընդառաջ, որը կարող է անցկացվել առաջիկա 2 օրերին։ Վաշինգտոնը երկարաձգել է պատժամիջոցների տակ գտնվող ռուսական նավթի գնման լիցենզիան։ Սա երկրներին թույլ կտա եւս 1 ամիս մինչև մայիսի 16-ը գնել նավերի վրա բեռնված ռուսական հում նավթը եւ նավթամթերքը։ Ըստ ԱՄՆ ֆինանսների նախարարության նպատակն է նավթը հասանելի դարձնել մինչ Իրանի հետ բանակցություններ են ընթանում։ Ավելի վաղ ԱՄՆ ֆինանսների նախարար Սքոթ Բեսենտը հայտարարել էր, որ լիցենզիան չի երկարաձգվի։ Մարտին նախագահ Թրամփը վերացրել էր ռուսական նավթի արտահանման սահմանափակումները, քանի որ վառելիքի համաշխարհային գները կտրուկ աճել էին Իրանի դեմ պատերազմի եւ Հորմուզի նեղուցի փակման պատճառով։ Այս լիցենզիան չի տարածվում Իրանի, Կուբայի եւ Հյուսիսային Կորեայի հետ կապված գործարքների վրա։ Անտալիայի դիվանագիտական ֆորումի շրջանակում հանդիպել են Թուրքիայի եւ Ադրբեջանի նախագահները։ Անկարան ողջունել է այն քայլերը, որոնք ձեռնարկվում են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տևական խաղաղության հասնելու ուղղությամբ։ Ռեջեփ Էրդողանն Իլհամ Ալիևին հայտնել է, որ Թուրքիան կշարունակի աջակցել այդ գործընթացին։ Նախագահները քննարկել են նաեւ երկկողմ հարաբերությունները, տարածաշրջանային եւ գլոբալ հարցեր։ Էրդողանի խոսքով Թուրքիան եւ Ադրբեջանը որպես տարածաշրջանային երկրներ զգում են Իրանում պատերազմի բացասական հետևանքները։ Նա նաեւ հայտնել է, որ երկու երկրները վճռական են խորացնելու գործակցությունն առևտրի, էներգետիկայի եւ պաշտպանական արդյունաբերության ոլորտներում։ Ֆորումի շրջանակում Էրդողանը հանդիպել է նաեւ Պակիստանի վարչապետի եւ Կատարի էմիրի հետ։ Սյուզաննա Չրաղյան, լուրեր։